Շնորհակալություն։ Հարգարժան թեկին գլխավոր դատախազ, իրականում ես ձեզ շատ-շատ հարցեր ունեմ ու հիմա տենց չգիտեմ որը ընտրեմ։ Ինչպես միշտ։ Դախ ես ձեզ պետք է խնդրեմ իմ հարցերին լուրջ վերաբերվեք ու բացարձակապես սարկազմ չկա հարցերիս մեջ, բացարձակապես։ Ես հետագայում կհիմնավորեմ խեմ այդ հարցերը տալու։ Առաջինը, երբ որ մենք ներկայացնում ենք Ռազենի վերաբերյալ վիճակագրություն, ես այդ նույն հարցը պետք է տա իրականում պարոն Հազարյանին, բայց գրավոր պատասխանը ունեմ իրանից։ Ինձ հետաքրքիր է, որտեղից այդ տեղեկատվությունը ձեզ, այդ առաջի հարցը։ Կներեք, ինչի վերաբերյալ, չլսեցի։ Ռազենով կատարված դեպքերի վերաբերյալ։ Երկրորդ հարցը, ես եթե ճիշտ եմ հիշում, հաղորդումը ներկայացնելիս այս տարի հանձնաժողովի նիստի ժամանակ դուք ասել եք, որ դուք անձամբ պատգամավորի կողմից գրված դիմումները անձամբ ձեր հսկողության տակ։ Ես խնդրում եմ եւս մի անգամ դա բարձրաձայնեք եւ ասեք, ոչ միայն պատգամավորի հարցադրումն եք դուք բովանդակությունը նայում, այդ թվում նաեւ պատասխանը գլխավոր դատախազության կողմից ուղարկված եւ երրորդ հարցս հետեւյալն է։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունում շուրջ 180 քրեական վարույթ կա, 5 քրեական օրենսգրքով հարուցված, որի շրջանակում բազմաթիվ մարդիկ կալանավորված են եւ կան մարդիկ անգամ, որոնք որ 2016 թվից են մինչ օրս կալանավորված։ Ես այդ առումով ձեր վերաբերմունքն եմ ուզում իմանամ, թե մասնագիտական առումով, թե այդ թվում նաեւ մարդկային տեսանկյունից։ Շնորհակալություն։ Նախ, պարոն Գաբրիելյան, ես ձեր հարցերին երբեք անլուրջ չեմ վերաբերվել եւ միշտ ձեր հարցերին փորձել եմ պատասխանել բոլոր տվյալների համադրմամբ։ Հրազենի վերաբերյալ վիճակագրությունը ոստիկանության պաշտոնական հրապարակված տեղեկատվության հիման վրա է ներկայացվել եւ չի տարբերվում պարոն Ղազարյանի ներկայացրած տեղեկատվությունից։ Նաեւ պետք է ձեզ հայտնեմ, որ տարեկան հաղորդումներն էլ են կազմվում հիմք ընդունելով ոստիկանության պաշտոնական վիճակագրությունը, որևէ այլ վիճակագրություն պաշտոնական ես չգիտեմ։ Դրա համար, եթե որևէ անհամաձայնություն ունեք, կխնդրեմ նշել այն աղբյուրը, որտեղ այլ պաշտոնական թիվ եք տեսել։ Անդրադառնալով ուշադրությանը, ապա այո, եւ կխնդրեմ նշել, թե ինչ դիմում կա, որը ձեզ անհանգստացրել է, որը վրիպել է ուշադրությունից կամ ինչ-որ մի ձևակերպում, որը ձեզ դուր չի եկել, ենթադրում եմ։ Վարույթների հետ կապված, կարծում եմ, իմ դիրքորոշումը, գիտեք, նախկին քրեական դատավարության օրենսգրքի գործողության հետ կապված, մենք դրա մասին առիթ ունեցել ենք հրապարակային եւ ոչ հրապարակային խոսելու, ուղղակի պետք է նշեմ, որ դիրքորոշումը չի փոխվել։ Եվ ես գիտեմ, որ դուք եք տեղեկացված քրեական դատավարության օրենսգրքի անցումային դրույթներից։ Մարդկային տեսանկյունից իհարկե կարող ենք երկար քննարկել, բայց մենք հետևում ենք օրենքի տարին։ Շնորհակալություն։ Հակել հարցերը։ Տիկին Վարդան, շնորհակալություն։